Алавердуй и Степанавани Шорджани депроцаканнеры World Vision Алаверду Грасеньякум заргастуме нидэнс тэгцарар мэтацэлакэрпэ. Арачэн кашум айнписи гагапарнер, воронк заргастэ нидэнс хамайнкнэрэ. Оринак Куртани депроци ашагэртнэрэ мэтахокватэ нидэнс хамайнкум еритасарнэрис багвазутян бацакаютян хэнтров. Дэрэ хамарэл арачаркумэн интеллектуал анкюн стэгцэл. Այնտեղ կլինեն խաղեր, տարբեր, ասենք, սեղանի խաղեր, ինտելեկտուալ ամեն ինչ մեր ժամանցը ապահովելու համար։ Մենք պետք է ստեղծենք Միգի, այսինքն Միկոյանի ինքնաթիռը և մեր սանահինի վանքի մոդելները։ Մենք կարող ենք սանահինի վանքի մոդել և այդ Միգի մոդելները ստեղծել Lego կոնստրուկտորի նման, այսինքն երբ որ հյուրերը, երբ որ որոնք կգան դիտելու Միկոյանի ինքնաթիռը կամ կգան դիտելու սանահինի վանքը, նրանք կարող են գնել դրանք և կոնստրուկտորի նման հավաքել և տեսնել։ Ընդհանուր առմամբ երիտասարդների գաղափարները տարաբնույթ են ուղղված զբոսաշրջության զարգացմանը բիզնես ու այլ ոլորտների։ Մենք ոչ միայն ներկայացնում ենք նյութը, այլ նաև ստեղծում ենք իրավիճակ, որտեղ երեխաները իրենց ուժերը, գիտելիքները փորձում են, ձեռք են բերում նաև որոշակի հմտություններ։ Այս երկու օրվա ընթացքում փորձել ենք ստեղծենք մի միջավայր, որ դուրս գան կարծրատիպային մտածելակերպից և իրենց այդ գանձերը, ունեցած ռեսուրսները ի կատարածեն ի բարություն նորարարության։ Մեր հիմնական նպատակը կրթելն է, հա, այսինքն ծրագրերի վերջնանպատակը երիտասարդներին փորձել ակտիվացնել, փորձել խթանել նրանց ստեղծար մտածողությունը։ Հիմնական նպատակը դա է և բնականաբար, երբ որ մի խումբ երիտասարդներ են հավաքվում են էլ տարբեր տարածաշրջաններից, արդեն նոր գաղափարներ, լավ գաղափարներ և նաև իրանց մեջ կապեր է ձևավորում, որը որ իրանք հետագայում կարող են օգտագործել ու ստեղծել նոր էլ ավելի հետաքրքիր ծրագրեր ու գաղափարներ։ Կազմակերպիչները նախատեսում են ֆինանսավորել և կյանքի կոչել առաջարկված լավագույն գաղափարները։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։